Աղոթքը չնասենցն ասում։ Երկնքի բանալին հավատքն է, իսկ աղոթքը այդ բանալի շարժող ուժն է։ Այսինքն բոլորը գիտեք, բանալին ինքն իրան չի կարող մտնել դրան իր տեղը եւ դուրը բացել։ Նրան շարժող է պետք։ Շարժողը աղոթքն է։ Այսինքն առանց աղոթքի դուր չի բացվի։ Ես հրճակում եմ, առանց աղոթքի դուր չի բացվի։ Հոգևոր դուրը նկատի ունեմ, Աստծո դուրը, քո հարցերի լուծման դուրը առանց աղոթքի չի բացվի։ Աստված է դրել։ Դե ուրեմն աղոթքի մասին ինչքան մենք գիտություն ունենանք եւ կիրառենք, այնքան մեր դռները բաց կբացվեն, այնքան մեր հարցերը կլուծվեն։ Ես հավատում եմ, որ բոլորս շատ հարցեր ունենք։ Հարցեր ասած ոչ թե հենց հանելուկներ, այլ խնդիրներ, որոնց առաջ դու շիվարել ես։ Խնդիրներ, եթե չլուծվեն, դու քո տեղը չես գտնի քո կյանքում։ Խնդիրներ, եթե չլուծվեն, դու կկորսվես։ Եվ հրճակում եմ, դրանց լուծումը Աստծո ձեռքն է, իսկ Աստված գործումը աղոթքին ի պատասխան։ Պարզ մի բան ասեմ։ Եթե մեկը ինձանից մի սպասում ունի, քանի չի ասել, ինչքան ասում սպասի, չի ստանա։ Բայց եթե որ ասի, արդեն սպասման հիմք կունենա, ամեն, հիմք կունենա սպասման, որտև ասելա, արդեն պատասխանատվություն մնում է իր վրա, բայց քանի չի ասել, ես պատասխանատու չեմ, ես նույնը Աստված, կարող ասեք Աստված ամեն բան գիտի, իհարկե գիտի, բայց Աստված ամեն հարցի լուծումը այս ձևով է որոշել, ասա, խնդրի, այդ ժամանակ կտամ։ Եթե չասես, ինչքան ուզում ես սպասես, կտենամ ասես, ոնց ես կորցում եւ ոչինչ չեմ անում։ Եթե չասես, որտեւ եթե չասես, նշանակում է ես չկամ քո կյանքում։ Եթե չասես, նշանակում է դու ինձանից չես սպասում։ Հասկանում եք, ոչ թե Աստված ուզում է բատություն անի, հակառակ, Աստված ուզում է, որ մենք իրա հետ կապի մեջ ենք։ Մենք հասկանանք, որ իրանով է մեր կյանքը, իրանով է մեր լուծումները, իրանով մեր փրկություն։ Եթե մենք չասենք եւ ինչ որ բան կատարվի, մենք Աստծուն չենք վերագրի։ Պատահականությանը կվերագրենք, կամ մեր բիլակին կվերագրենք, կամ մեր լեզվին, մեր ճարտարության, չգիտեմ ինչին կվերագրենք։ Եթե առանց ասելու լինի, բայց եթե որ ասենք եւ լինի, կհավատանք, որ Աստված արեց։ Եվ դրանից հետո էլ ավելի Աստծու հետ մենք կմտերմանանք։ Դրա համար Աստված այդ ձևով է դրել։ Ես մի մարդու օրինակ եմ վերցրել, որ ներկայացնեմ, որը կարծում եմ ամբողջ մարդկության մեջ, եթե առաջինը չլինի, էլի առաջինը դնել էլի, որպես աղոթող։ Շնորհակալ իր անման աղոթողներ էլ են եղել, բայց բոլորդ Մովսեսի անունը լսել եք։ Մովսեսի կյանքը մի քանի մասից է բաղկացած։ Դե սկզբից գիտեք, հետաքրքիր էլ Մովսեսի կյանքը։ Չնայած մենք ասում ենք հետաքրքիր, բայց ինքը դժվարությունը վանցել։ Իրան Փարավոնի աղջիկը վերցրեց, որ համար որդի լինի, բայց սնվեց, մեծացավ իր մորի գրկում։ Եվ մայրը ես հավատում եմ, որ նրան հասկացրեց, որ դու Աստծո ժողովրդից ես, որ դու Իսրայելի ազգից ես։ Դրա համար, երբ որ դարձավ 40 տարեկան, գրվածը, իր սրտում դրվեց, որ եղբայրներին այցելի։ Սրտում դրվեց, ինքը գիտեր, որ իր եղբայրները իսրայելացիներն են, եգիպտացիները չեն։ Սրտում դրվեց, որ այցելի։ Հենց այցելեց, հենց այցելելու առաջի օրը տեսավ, որ իր ազգակիցը ճնշվում է, պաշտպանեց, հալածվեց, հենց այցելեց, իր կյանքը փոխվեց։ Արդեն էլ Փարավոնի աղջիկը որդին չէր, արդեն փախստական մեկներ։ Ստեղծում եմ ասեմ, հենց ով սրտում դնում է Աստծո եկեղեցին, այդտեղ իր կյանքը փոխվում է։ Արդեն նոր կյանքի մեջ է մտնում։ Աշխարհից փախստական, բայց Աստծո հովանին արդեն իր վրա է։ Հետո 40 տարի հետո մի հատ հրաշք տեսավ։ Որոշեց գնա այդ հրաշքը ստուգի։ Հենց որոշեց գնալ, այդտեղ իր կյանքը փոխվեց։ Այսինքն, երբ որ գալիս ես Աստծո քո եղբայրներին այցելության,
դեղս ճանկը փոխում է, բայց երբ որ որոշում ես մի հատ Աստծո գործ ուսումնասիրես, այդտեղից էլ քո ճանկը փոխվում։ Հենց որոշում ես հետաքրքրվես Աստծո գործով։ Մարդիկ կան գալի գնում են, իրենց պետքը չի։ Դե որ իրենց պետքը չի, Աստծո պետքն էլ չի։ Բայց հենց որոշում են հետաքրքրվեն Աստծո հրաշքով, Աստծո գործով, ճանկը փոխվում է։ Աստված խոսեց նրա հետ, երբ որ նա որոշեց մոտենա եւ տեսնի այդ ինչ հրաշքը։ Եվ ստեղից, որ ասում ճանկը փոխվեց, այստեղից հա որ ինքը դարձավ այն, ինչը բոլորս կփափագենք դառնալ։ Արդեն ինքը միշտ Աստծո հետ խոսում էր։ Եթե կարդացել եք ուշադիր, եթե նկատել եք, ինչ հարց կար, նա առանց Աստծո չէր լուծում։ Նույնիսկ ասենք մեկին մի սխալի մեջ բռնել էին, ինչ անենք, ասես պահեք մի հատ տենամ Աստված ինչ ասում։ Ինչ որ մի հարց կար, սպասեք տենամ Աստված ինչ ասում։ Դժվարություն կար, տենամ Աստված ինչ ասում։ Իրա ամբողջ այդ վերջի 40 տարվա ընթացքում իրա բոլոր գործերը արեց Աստծուց ստանալով։ Նա մեծագույն աղոթող էր։ Եվ ոչ թե միայն իր անձնական հարցերը, արդեն այն աստճանի աճեց, որ ուզում հիմա երկու տեղ կարդամ։ Ելից գրքի 17 գլխի մեջ 8 համարից գրված է։ Այն ժամանակ Ամաղեկը եկավ եւ Ռափիդի մի մեջ Իսրայելի հետ պատերազմեց։ Մովսես ասաց Հեսուին. Մի մարդի կընտրի ու Ամաղեկի հետ պատերազմելու գնա, որ իսկ վաղը ես բլուրի գլուխը պիտի կանգնեմ Աստծո գավազանը ձեռքիս ունենալով։ Աստծո գավազան, գիտեք, այն գավազանը, որով Աստված գործում է։ Եվ Հեսուն Մովսեսի ասացի պես արեց ու Ամաղեկի հետ պատերազմեց։ Մովսեսն էլ Ահարոնի եւ Օվրի հետ բլուրի գլուխը ելան։ Երբ Մովսես իր ձեռքերը վեր կվերցներ, Իսրայելը կհաղթեր։ Երբ ձեռքերը վարկիշնեին, Ամաղեկ կհաղթեր։ Մնացածը ասենք պարզ ասեմ, որ հոգնեց Ահարոնն ու Օվրը, ձեռքերը պահեցին, բայց ես հավատում եմ, որ գավազանը ձեռքին էր։ Աստծո գավազանը ձեռքին էր։ Մինչև իրիկուն պահեցին, մինչև իրիկուն Հեսուն հաղթեց։ Ժողովուրդ, ստեղից այնքան դասեր կա, ես այդքան ժամանակ չեմ ուզենա տրամադրեմ բոլոր դասերը ներկայացնելու, բայց գոնե ես մի բան, ստեղից երևում է աղոթքի զորությունը։ Պատերազմի զինվորների բլատի ուժը չէր հաղթողը, հաղթողը աղոթքն էր։ Երբ նա աղոթում էր, Աստծո ժողովուրդներին հաղթում, երբ նա չէր կարում աղոթել, թշնամին էր հաղթում։ Նաև ստեղից երևում է, որ աղոթքը պետք է երկարացնես, միանգամյա չի աղոթքը, այնքան մինչև որ պատասխանը գա, այնքան մինչև հաղթությունը գա։ Կարող է օրեր տևի, չգիտեմ, բայց այնքան մինչև հաղթությունը գա, ոչ թե մի անգամ խնդրես ու հետո սկսես պարտվել, չէ, ամեն պահի աղոթի եւ հաղթությունը կգա։ Եվ գավազանն էլ, կարճ ասեմ, շատ երկար պատմությունը, գավազանն էլ նշանակում է նրա աղոթքը Աստծուն էր ուղված, այդ գավազանի զորություն տվողն էր ուղված։ Գավազան այն իշխանությունը, որ Աստված Մովսեսին տվել էր, Աստծո տված իշխանությունով էր աղոթում։ Չեմ ուզում ստե շատ խորանեմ, բայց ստեղի ես դասերն եմ ուզում վերցնեք։ Քո հարազատը ինչ որտեղ դրսում է, կարող է Սատանան նրան ինչ որ մի վնաս տա, հավատա, քո տան մեջ, քո աղոթքը նրան կպահի։ Ոմանք հոգևոր ծառայության մեջ են, հավատա, եկեղեցում քո աղոթքը նրանց կպահի։ Քո ազգը, Հայաստանը նեղության մեջ է, հավատա, քո աղոթքը քո ազգին կպահի։ Աստեղից ես դասերն ենք վերցնում։ Նենց որ մենք որստեղ ամեն օր հավաքվում ենք աղոթքի, սա հասարակ բան չի, թեթև բան չի։ Մովսեսի նման գավազանը բարձրացրած մեր ազգի համար ենք ընտրում։ Եվ ես հավատում եմ, որ դրանով է, դե որ ասում մենակ մեր չէ, բոլոր եկեղեցիների, եկեղեցիների, Մովսեսների աղոթքով է, որ մեր ազգը պահպանվում է։ Շնորհակալ եմ Աստծուն այս դասի համար։ Հաջորդ դասը, երկրորդ օրինաց, 9-րդ գլխի մեջ ցույց եմ ուզում կարդա։ Իններորդ գլխի 18 համարից Մովսես ներկայացնում է, որ սարն էր ելել Աստծո
բաներ այդ քարերի վրա գրած պատվերներն էր բերել, բարկացել ջարդել էր, հետո ասում է, հետո առաջվա պես տերոջ առջև աղաչեցի, 40 օր ու 40 գիշեր ոչ հաստ երա, ոչ էլ ջուր խմեցի ձեր գործած բոլոր մեղքերի համար, որովհետև տիրոջ առջև չարություն անելով նրան բարկացրել էիք, քանոր վախեցա այս սոսկալի բարկությունից, որով Տերը ձեր վրա բարկացավ ձեզ կորցնելու համար, սակայն Տերը այս անգամ էլ ինձ լսեց, եւ Տերը Ահարոնին էլ խիստ բարկացավ, այնպես որ նրան պիտի կորցներ, նույն ժամանակ Ահարոնի համար էլ աղոտ կարեցի, լավ, հետո ասենք շարունակությունը ինչ որ արեց։ Ստեղից ես մի դաս եմ ուզում ձեզ ասեմ, ամբողջ ազգի վրա Աստված բարկացել էր, այն ժողովուրդը չէին տեսն բարկություն, բայց Մովսեսը, քանի որ Աստծո հետ էր, տեսավ Աստծո բարկությունը և տեսավ ինչ ա գալ իր ազգի գլխին, նրանք խաբար չէին ինչ ա գալ իրանց գլխին, Մովսեսը տեսավ։ Ես չեմ ասում հիմա մենք, օրինակ իմ կարողությունը կարծում հիմա չի երիտի, 40 օր ոչ կերա, ոչ խմեցի, աղաչեցի և Աստված ես աղոտքս ընդունեց։ Հետո էլ Ահարոնի համար, տեսա Ահարոնի վրա էլ ա բարկացել, աղաչեցի, Աստված աղոտքս ընդունեց։ Ժողովուրդ, ես մեր համար ա գրված, 40 օր չէ, գոնե 4 օր, բայց ինչքան Աստծուն մոտ ունես, դու կտեսնես կարիքը, քանի օր ես աղոթելու, քանի ժամ ես աղոթելու, ինչպես ես աղոթելու, բայց սա նշանակում ա, Մովսեսը իր ազգի համար կյանք դրած աղոթում էր, նայ Մովսեսը հասկացել էր, եթե Աստված չլուծի, ուրիշ ոչ ոք չի կարող լուծել, ոչ ոք չի կարող լուծել, ոչ մի իմաստություն, ոչ մի խելք, ոչ մի ուժ չի կարող լուծել, միայն Աստված կարող է լուծել։ Ստեղից ուզում եմ բերեմ ձեզ ձեր բոլոր հարցերը, ձեր բոլոր դժվարությունները, բերեք Աստծուն։ Մի հատ օրինակ եմ ուզում ասեմ, խոսքս վերջացնեմ, ես շուտ տարիներ առաջ ասել եմ, հիշում եմ, մեր գյուղում մի հատ տեղ կար, տերիտորիա, հնեց սրտով մեր ընտանիքով մտացում ենք, որ էսի մեր ելներ լավ կլներ, լավ տեղեր, դուրներ ես հետել էր վերջը, բայց ոչ մի քայլ չարեցինք, մինչև մի օր տեսանք ուրիշն ա տեղ արդեն տուն սարքում, դե բնական ա, վատը զգացինք, բայց դե հետո ստեղից ես դաս առա, մենք երբ տարանք նախագահի սեղանին դիմում գրեցինք, դրեցինք, որ էդ իլներ մերը, ոչ մի անգամ այդ դիմումը չգրեցինք, նախագահն էլ տվեց նրան, ով որ դիմում էր գրել, ես դասը առա, եթե ես դիմում չեմ գրել, ինչ սպասելիք ունեմ, իսկ եթե դիմում գրեի, ինչ սպասելիքը կարող է լիներ, եթե մի քիչ ուշանար, մի հատ էլ դիմում կգրեի, հասկանում եք, եթե մի բան ես ուզում, առաջինը աղոտ կարա, առաջի Տիմոթեոս երկրորդ գլուխը սկսում է սրանով, ամեն բանից առաջ աղոտ կարեք, ամեն բանից առաջ, ամեն բանը նշանակում ենց ամեն բան, տնից դուրս գալուց առաջ, մի գործը սկսելուց առաջ, ճաշեպելուց առաջ, ճաշ ուտելուց առաջ, էլ ինչ ասեմ, ամեն բանից առաջ աղոտ կարեք, մի գործ ես ձեռնարկում, դրանից առաջ աղոտ կարա, և այստեղ կարևոր միտն էլ էսա, որ աղոտ ես անում, այդ որ ասի դիմում գրեինք, չէ, իմ ույսը դիմումը վրա պիտի չլիներ, իմ ույսը նախագահ վրա պիտի լիներ, բայց դիմումը այն միջոցն է, որով ես սպասեմ, այն հիմքն է, որի հիման վրա ես սպասեմ, քո հավատքը քո աղոթքի վրա չլինի, քո հավատքը քո աղոթքին պատասխանողի վրա լինի, բայց քո աղոթքը հիմքը, որով դու նրան սպասես, որով դու նրանից սպասես, որ իմանաս նա է քո ապավեն, նա լսել ա, և Աստված խոստանում է, որ ձեր աղոթքները կլսեմ, չնայած մի կարևոր բան էլ կա, մեղ գործողին, անօրինին ասում ա, քեզ ինչ, որ իմ անունը բերանդ ես առնում, այսինքն աղոթքդ լսելու համար ճիշտ կլինի, որ դու էլ ճիշտ դիրքում լինես, ճիշտ վիճակի մեջ լինես, Աստծո ուզած չափանիշների մեջ լինես, եթե դու անօրինություն գործես և ագահաս աղոտ կանես, չի լսելի, չի լինի, անօրինություն գործողի մի աղոտքն է լսելի, ապաշխարության աղոտքը, մեղ գործողի միայն ապաշխարության աղոտքն է լսելի,
Հետո ուրիշ մեղ գործողը ուրիշի համար, ինչ-որ բանի համար, ազգի համար աղոթի, ոչ մի նշանակություն չունի։ Որտեվ Աստված ասում է, քեզ ինչ, որ իմ անունը բերանդ ես առնում։ Այդ գողություն ես անում, գալիս ես իմ անունը բերանդ ես առնում։ Բայց եթե դու ապաշխարել ես կամ ապաշխարես, այդ դեպքում հավատա քո աղոթքը Աստված լսում է։ Եվ մի միտք էլ ասեմ, Աստված Սողոմոնին ասեց, խնդրի ինչ տամ քեզ։ Գիտեք բոլորը, Սողոմոն իմաստություն խնդրեց։ Քանի որ Աստծո դուրն եկավ այդ աղոթքը, Աստված ասեց, իմաստության հետ հարստություն էլ կտամ, փառք էլ կտամ, թշնամիներից ապահովություն էլ կտամ։ Այսինքն, կարող է դու մի բան աղոթես, բայց եթե ճիշտ վիճակում լինես, Աստված էլի բաներ տա, բաներ, որոնց համար չես էլ աղոթել, բայց ընդհանրապես չաղոթես, ոչինչ էլ չես ստանա։ Բայց եթե աղոթես, Աստված ավելին կտա, Աստված ավելի Աստված է, Աստված առատության Աստված է, Աստված ողորմած Աստված է։ Այսքան ասեցի ժողովուրդ, ամեն բանից առաջ աղոթք արեք, ամեն ժամանակ աղոթք արեք, քո ամենն դժվարության ժամանակ աղոթք արեք։ Ես ստեղել եմ ասել, նույնիսկ մի բան, մի հատ չոփ, մի հատ ինչ, կորելա ուզում եմ գտնեմ, հավատացեք, աղոթել եմ, գտել եմ, ու մի անգամ չի, բազում անգամ, որ կարող էտի ոչ մի բանա, չգտնել ոչ մի բան, բայց որ աղոթել եմ, գտել եմ, քան ժեմ աղոթը չեմ կարեցել, հասկացել եմ, որ աղոթքը շատ կարևոր է, հասկացել եմ, որ աղոթքով է, որ Աստված խառնվի մեր կյանքի հետ։ Նենց որ, եթե ոտքի կանգնենք, առաջինը խնդրում եմ, ներողություն խնդրես այն բոլոր, այն ռուսերեն բարեկա, պրամեժուտկա, ինչ հայերեն, հատված, հա, ժամանակը հատվածների համար, որ չես աղոթել, այն բոլոր տեղերի համար, որ դու ուզեցել ես, դու լուծես, եվ տենց էլ չի լուծել, ավելի քանդվելա, այն բոլոր իրավիճակների համար, որ դու խեղճացել ես, եվ տենց էլ գլուխդ վերև չես բարձրացրել, որ մեղք ես գործը, տենց էլ ապաշխարության աղոթք չես բերել, այս բոլորի համար մի հատ ներողություն բեր Աստծուն, հետո նոր խոստում տուր, որ սրանից հետո ես ամեն բանի համար կաղոթեմ, ամեն, օրհնյալ Աստված, խոնարհվում ենք քո առջև, այո Տեր, ես ներողություն եմ խնդրում, այն բոլոր ժամանակը հատվածների համար, որ չեմ աղոթել, բայց պետք էր աղոթեի, այն բոլոր իրավիճակների համար, որ պետք էր աղոթել, չեմ աղոթել Տեր, այն բոլոր ապաշխարության աղոթների համար, որ պետք է աղոթել, չեմ աղոթել Տեր, ես ներողություն եմ խնդրում հիմա Տեր, եւ օգնի Տեր, օգնի, որ ամեն բանի համար արդեն աղոթքի կյանք ունենամ Տեր, որ ես իմ բոլոր հարցերը աղոթքով լուծեմ, որ վստահեմ քեզ Տեր, եւ իմ աղոթքը դեպի քեզ ուղղեմ, որ քեզանից սպասեմ Տեր, նույնը խնդրում այս իմ եղբայր քույրերի համար, քո ամեն զավակի համար, իմ Աստված, բոլորիս կյանքը փոխես Տեր, բոլորիս կյանքը քեզանով անես Տեր, որ մենք աղոթքով միայն քո հետ կապենք Տեր, քեզանից սպասենք, քո պաշտպանության տակ եւ քո հովանու տակ ապրենք Տեր, հավատալով, որ մենք բերել ենք քեզ մեր հարցերը եւ բոլոր լուծումները քեզանից կստանանք Տեր, շնորհակալ եմ ես ամենի համար, փառավորվես մեր մեջ, ամեն։